Ես թե եկել եք պարոնթավաճային աջակցելուին, ճակ ընկալիք ունեք ես դատավորից։ Ակնկալիք ունենք, որ պարոն Հարությունյանը անկան գիտակից կգտնվի, կամայականություն կհայտնի, կցուցաբերի և որոշում կկայացնի օրենքի սահմաններում, այլ ոչ թե Զանգովի արդարադատության սկզբունքով։ Տեսել Զանգովի։ Դե վերջի 2 տարվա ընթացքում միայն դա է, որ տեսնում ենք։ Իսկ նախկինում Նախկինում այսքան ճնշված ու այսքան բարդույթավորված և անազատ դատաիրավական համակարգը միանշանակ չի եղել։ Իսկ ինչ եք կարծում, սա մամուլի դեմ ազատության սահմանափակում է, թե ինչ է։ Սա մամուլի դեմ կոպիտ ոտնձգություն է և մամուլը չի լռելու։ Սա նմանվում է նորօրյա սպիտակ գենոցիդի կամ մի կարծիք, և ով որ այդ կարծիքին դեմ է և ունի իր կարծիքը, պետք է հալածվի և պետք է դառնա քաղբանտարկյալ։ Միգուցե նաև պատճառը, որ նա Ռոբերտ Քոչյանի հետ մտել է։ Դե, քանի որ Արմեն Թավադյանը հանդիսանում է նախ հեռուստաալիքի սեփականատեր, որը ունի ընդդիմադիր դիրքորոշում և մոտեցումներ, նախ դա է պատճառը և ինչու ոչ նաև, որ Ռոբերտ Քոչարյանի ընկերն է և աջակցում է ի սկզբանե արճակա հենց Ռոբերտ Քոչարյանին և դա չի թաքցրել երբևէ։ Այսինքն դուք գտնում եք, որ մնացած այլ ընդդիմադիր հայացքներ ունեցող դրատվամիջոցները ևս վտանգված են։ Միանշանակ վտանգված են, իսկ դուք չեք նկատում, որ արդեն տարուց ավելի է վտանգված են լրատվամիջոցները և ով որ ունի ընդդիմադիր դիրքորոշում հալածվում է տարբեր հնարավոր և անհնարին բոլոր ձևերով։